Նախազգային ժողովի անդամներից կուզեի մեր հայրենակիցներին հատուկ շեշտել, որտեվ վերջին շրջանում նկատելի է, որ Թյուրըմբռնում կա, մամուլում տարբեր սխալ վերնագրեր կան, սա բանակից փողով ազատվելու մասին օրենքի նախագիծ չի, այլ ուղղակի տարբեր պատճառներով Հայաստանից դուրս գտնվելով, քրեական հետապնդման տակ գտնվելով մեր հայրենակիցների հարցն է։ Եթե ազգային ժողովը կողմ քվեարկի մեծամասնություն առաջինից երկրորդ ընթերցում ավելի մանրամասն կետերի շուրջ քննարկումներ կունենան։ Բայց հարցը հետևյալն է. Ի վերջո այս նախաձեռնությունը, որը տարիներ առաջ է սկսվել, ուներ մի կարևոր անկյունաքարային հարց։ Սա վերաբերվում էր հանցանք կատարած մեր հայրենակիցներին որոշակի պարտավորությունների դիմաց այդ հանցանքից ազատելու։ Եվ դրա համար էր նույն տրամաբանության մեջ ամեն տարի կամ պարբերաբար ազգային ժողովի կողմից քվեարկվում։ Անկյունաքարային խնդիրը, սա երբ որ դարձնում ենք օրենք, արձանագրում ենք, որ այո, մշտապես կարող են լինել նման հանցանքներ, մեր հայրենակիցները կարող են մշտապես բանակից խուսափելու կամ այլ պատճառներով մինչև 27 տարեկանը Հայաստանի սահմաններից դուրս լինեն, և դրանից հետո վճարների դիմաց կարող են արդեն շարունակել նորմալ բնականոն կյանքով ապրելը։ Անկյունաքարային հարցն է մշտական դարձնել օրենքը, թե օրենքը ունենա սահմանափակում, միանվագ, որտեղ այսօրվա 18 տարին չլրացածը կմտածի, դե մշտական օրենք կա, արի խուսափեմ մինչև 27 տարեկանը, դրանից հետո կարող են որոշակի գումարի դիմաց, գումարի հարցն էլ իհարկե բազմաթիվ արձագանքներ այդում Հայաստանի դուրս մեր հայրենակիցներից կա, որոնք գումարի չափերի մասին են խոսում, բայց մի շատ կարճ մի դիտարկում։ Ավարտեք, պարոն Մանուկյան, ժամանակի սահմանափակումը չներեցուցում եմ խնդրում, ավարտեք ուրեմն միքսը, բայց շատ արագ էլի։ Ուղղակի նայեք, բոլոր չի, որ մեր հայրենակիցներից բանակից խուսափելու համար են Հայաստանից դուրս գտնվել, նույն 44-օրյա պատերազմ եղան շատ շատերը, որոնք եկան պատերազմին կամավորագրվեցին։